միշտ հաշվի եմ առել այդ ռիսկերը, որ հաջորդ կարգալուծության լուրը իմ մասին է լինելու, բայց իմ ձգտումները մեր եկեղեցին բարենորոգելու, ավելի բարեվարք եկեղեցի եւ եկեղեցականներ տեսնելու շատ ավելի մեծ էր, քան այն կարգալույծ անելու իրենց կողմից ուղղված մտքերը կամ այսպես կոչված իրենց այդ փորձում են որ վախեցնեն կարգալույծի թեմայով։ Սպառնալիքները եղել են նման։ Այո, դե որ կարգալույծ կանենք։ Սա իրենց սպառնալիք սա է, որ յուրաքանչյուր ոք ով ձայն է բարձրացնում, մեզանից առաջ էլ բազմաթիվ հոգևորականներ, երբ որ ձայն են բարձրացրել, կարգալույծ են արել։ Եվ ընդամենը ես ասեմ, որ շատ բան չի ասել, միայն ասել է, որ խնդիրներ կա։ Եվ ինչու, երբ որ ես ձայն եմ բարձրացնում եւ ասում եմ խնդիրներ կա եւ չեմ մեղադրում ոչ մեկին, կառուցողական են, իրանք փորձում են մեկ անգամից լռեցնել, կարգալույծ անել, որից հետո ասեն դե ինքը այլևս քահանա չի, էլ եկեղեցու հետ կապ չունի, ինքը ինչ ասի, արդեն էական չի։ Բայց իհարկե այդպես չէ։ Փառք Աստծո, մեր ժողովուրդը լավ հասկանում է, շատ հրաշալի կերպով հասկանում է տողատակերը, մտքերի տողատակերը։